Ինչ էիր մտածում, որ աղբորդ տրամադրում էիր այդ հարուստ ապուշի դեմ։ Կարևոր չի, թե ինքը ինչ օրը կընկնի, ասա աղբերդ փորձանքի մեջ չհայտնվի։ Կներես իհարկե, որ չեմ կարում հանգստանամ, բայց ինձ էլ կարելի է հասկանալ։ Ես տեսել եմ, թե ոնց է քուրս թաց աչքերով մտնում տուն։ Հասկացի, Լեո, քո համար քո քրոջ պատիվն է կարևոր, իսկ իմ համար քո կյանքը։ Արա, սա աչքիս է երևում, թե դու ես իսկականից։ Дело в том, что я вам позвонил, хотел вас обрадовать. Я знаю, долгие годы вы ищете своего внука. И где мой внук? Ինչի պակաս ես ունեցել, մանան։ Ոչ մի բանի։ Բա ինչի այդ լակոտը կանգնում իր ընտանիքի մոտ ասում, որ դու փողի համար ես իր հետ շփվել, որ փողն է կարևորը քո համար։ Ոնց կարելի է ամբողջ համակարգը գցել ոտերի տակ սեփական ամբիցիաների համար։ Երկարացնում ես։ Կլինեմ շատ կարճ։ Ես եկել եմ Լեոյի հետ մենամարտելու։ Ես ամեն ձև կգտնեմ իմ սիրած մասնագիտությամբ զբաղվելու ճանապարհը։ Ու եթե կյանքը ինձ ու իմ ընտանիքին չի կարացել չոքացնի, դու ոչ մեկ ես, որ չոքացնես։ Գոյամարտ։ Այսօր Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։